հետաքրքիր մի հատ պրակտիկայից դեպք պատմեմ։ Տղամարդ և կին ամուսնացած են, երկար տարիներ ապրում են սեռական կյանքով և դիմել են ինձ ինչ գանգատով, խնդրով, որ կնոջս մոտ սեռական հարաբերությունների հանդեպ առաջացել է զզվանք, անտարբերություն։ Ուրեմն բավականին երկար զրուցեցի զույգի հետ, ամուսնու հետ առանձին, կնոջ հետ առանձին, և ինչ հետևյալ եզրակացության ի վերջո եկա, ուրեմն տեսեք, սեռական համատեղ կյանքի ընթացքում կնոջ մոտ հաճախակի բացակայել է օրգազմի զգացողություն, այսինքն իրանք հարաբերություն ունեցել են, կինը գրգռվել է, հասել ինչ-որ մակարդակի, բայց տենց էլ օրգազմի զգացողություն չի առաջացել կնոջ մոտ, իմիջիայլոց պատճառը եղել է հենց վաղաժամ սերմնաժայթքումը։ Եվ ժամանակի ընթացքում, երբ որ կինը հա անընդհատ չի կարողանում այդ հաճույքի զգացողությունը ապրել, անընդհատ իր մոտ զգացողությամբ ինչ-որ մի բան կիսատ է մնացել իր մոտ, սա բերել է նրան, որ ինքը սկսել էր խուսափել սեռական հարաբերություններից, ինչ-որ մի տեղ նաև զզվանք էր նկարագրում, ասելով, որ ինքը չի ուզում այդ կոնտակտի մեջ մտնի, որտեւ դա իրան ոչ մի ձևով որևէ տեսակի հաճույք չի պատճառում։ Եվ ստեղծվել է մի հատ իրավիճակ, որ ընտանիքը բաժանման առաջ էր կանգնած, հարգելիներս, նմանատիպ խնդիրները ունեն պարզ հասարակ լուծման սխեմաներ, մի թողեք, որ ամեն ինչ այդքան բարդանա, մի թողեք, որպեսի պարզ խնդիրները դառնան հետագայում ավելի բարդ խնդիրներ և պատճառ դառնան ձեր ընտանիքների քանդմանը։ Տվյալ դեպքում ընդամենը կարելի էր այդ տղամարդու մոտ իրականացնել բուժման կուրսեր, մի փոքր երկարացնել ակտիվ տևողությունը, բացատրել սեռական կյանքի հիգիենան, սեռական կյանքի այբենարանից ներկայացնել պարզ հասարակ մի քանի կանոններ, որոնց հետևելով զույգը հնարավոր էր, որ ունենար ներդաշնակ հարաբերություններ և որևէ տեսակի հարցի առաջ առավել ևս ամուսնալուծության հարցի առաջ չկաներ։